Շնորհակալություն, բարև ձեզ։ Անկեղծ ասած, ես շատ լավ տրամադրության մեջ եմ այսօր, որովհետև կարծում եմ բոլորիս համար այն ամենը, ինչ կապվում է մեր երաժշտական մշակույթի գագաթի Արամ Խաչատրյանի անվան հետ, յուրաքանչյուրիս անձնական նվաճումն է, անձնական ձեռքբերումն է, և բոլոր այն նախաձեռնությունները, որոնք ուղղված են Արամ Խաչատրյանի անվան հանրայնացման, միջազգայնացման հետ, շափազանց կարևոր են նաև պետական մշակութային քաղաքականության տեսակետից։ Ձեր թույլտվությամբ նախ ես կողջունեմ մեր հյուրին, Մաքսիմ Վենգերովին, добро пожаловать. Мы очень рады, что вы вашу деятельность связываете также с нашей страной, в частности, с симфоническим оркестром Армении. И мне кажется, что давно уже пора требовать гражданства Армении. Надо об этом подумать. Я помню, что родственники у вас есть. Так что благодарность вам большое за вот эту деятельность. Ես հիշում եմ մի ժամանակ, որոշ ժամանակ առաջ, եթե չեմ սխալվում, երկրորդ թե երրորդ փառատոնն էր, ես քայլում էի օպերային հարակից տարածքով և այդ օրվա մեկնարկի կապակցությամբ հնչում էր Արամ Խաչատրյանի երաժշտությունը, ու ես նկատեցի, որ ակամա փոխվեց քաղաքում քայլելու իմ ձևը, իմ կերպը, փոխվեց քաղաքի ու երկրի ընկալման սահմանները, և սա հերթական անգամ եկավ ասելու, որ մենք պետք է մտածենք իսկապես մեր կյանքը, մեր հանրային կյանքը, քաղաքը, երկիրը, քաղաքի երաժշտական բովանդակությունը ճշմարիտ արժեքներով լցնելու, Արամ Խաչատրյանին ուղղակի դարձնելու որպես մեր մշակույթի բրենդային բաղադրիչներից մեկը, կարևորագույն բաղադրիչներից մեկը, և Արամ Խաչատրյանն այն դեմքն է, որով մենք իսկապես կարող ենք խոսել ազգային մշակույթի և միջազգային մշակույթի նույնականացման մասին։ Արամ Խաչատրյանը ուղեցույց է, կողմնորոշիչ է նաև այս առումով, և այն միտքը, որ ես միշտ ասում եմ, որ ազգային մշակույթը միևնույն ժամանակ միջազգային է, դրա լավագույն դրսևորումներից մեկը Արամ Խաչատրյանն է։ Ես ուզում եմ շնորհավորել մեկնարկի կապակցությամբ, ամսի 14-ին կլինի առաջին համերգը, ուզում եմ շնորհակալությունս հայտնել պարոն Սմբատյանին այս կարևորագույն նախաձեռնության համար, և ես կարծում եմ, խոսել ենք պարոն Սմբատյանի հետ, որ մենք պիտի իսկապես մտածենք, որովհետև և Խաչատրյան մրցույթը, և Խաչատրյանական փառատոնը վստահ են, որ մինչև վերջ չեն օգտագործել ռեսուրսը և պոտենցիալը, որ ունեն, և այստեղ մենք դեռ շատ անելիքներ ունենք ի նպաստ մեր երկրի միջազգային հեղինակության վարկանիշի բարձրացման։ Այսքանով ձեր թույլտվությամբ ես կամփոփեմ, եթե դու հարցեր կլինեն, խնդրեմ։ Я очень рад опять вновь быть здесь в Армении, в солнечной Армении, которая славна своими великолепными традициями. Вот в частности, я первый раз посещаю музей выдающегося Арама Хачатуряна. Замечательный музей, просто интересно, нужно будет немножко больше посмотреть. Сергей сделает маленький тур, да. Очень рад тому, что этот год я являюсь артистом-резидентом в сотрудничестве с Армянским государственным оркестром. Вот мы с маэстро будем много выступать. Начинаем здесь, в рамках вашего фестиваля Хачатуряна. Потом мы едем на тур. Это замечательный тур. Много прекрасных, лучших залов Мюнхена и Зальцбурга, Лондона, и в Москве, и в Праге, и в Вене, и во многих других городах. Поэтому это знаменательный год для меня, что такое тесное сотрудничество с этим великолепным коллективом будет. Вот только что приехал и очень жду наших творческих встреч с оркестром, с Сергеем. Я очень люблю этот оркестр, замечательные музыканты, всегда очень теплая атмосфера. Очень жду встречи, конечно же, с публикой. Каждый раз, когда приезжаю сюда, это всегда знаменательное и приятное событие для меня. Парадонян, երեք տարի առաջ հաջողությունը իսկապես այդ օրը շատ լավ հիշում, երբ որ դե հնչում էր դե Խաչատրյան, և դա իսկապես առաջ անգամ էր, շատ ավելի քան ուրախ եմ, որ մայստրո
Maxim Wenger-ը, որը որ արդեն մեր նվագախմբի լավագույն ընկերներից է այստեղ Հայաստանում, որովհետև խոսելով եք շատ արտիստների մասին, աշխարհահռչակ, գրեմիակիր, բայց դուք կարող եք խոսել մարդու հաջողությունների մասին, բայց երբ որ կա նաև էմոցիոնալ և կոլեգիալ էմոցիա, դա շատ ավելի թանկ է, և ինչպես նաև նշեց պարոն Խազմանյանը, մենք ունենք առաջ անգամ քննարկվող այն գաղափարային հաջողությունը, որ այն ծրագիրը, որը որ մենք ներկայացրել ենք Արամ Խաչատրյանի բացման համերգին, որը որ Ջոն Տերտատրովյանի սիմֆոնիան է, երկրորդ բացառիկ երաժշտություն, ֆենոմենալ, ես կասեմ, ուզ երաժշտություն, որը որ Հայաստանում չեմ հիշում եթե հնչել, դա ինքն է ներկայացնելու, և մայեստրո Վենգերովի հետ կատարել ենք բրբրուխի և ռավելի ստեղգործությունները, որը որ հետո հունվարի ամենասկզբին ամսի 8-ին ներկայացնել ենք Մյունխենում, այնուամենայնիվ Շտուտգարտ, Զալցբուրգ, Բեռլին, Լոնդոն, Վիեննա, Պրագա և Մոսկվա. Դա առաջ անգամ է, որ տարածաշրջանում առաջ անգամ է, որ նվագախումբը նման դահլիճներում ունենա ելույթ, բայց ոչ միայն ելույթ նման դահլիճներում, այլ դա արվելու է ամբողջ մեկ համագաշրջանի ընթացքում, և ինչպես նշեց իմ շատ լավ ընկերը, այս տարի մեր համար, նվագախմբի համար ամենամեծ ձեռբերումն էր միջազգային իմաստով, որ Մաքսիմ Վենգերովը մեր ռեզիդենտ արտիստն էր, և մենք դա նույնպես պետք է ասենք, որ դա միջազգային չափանիշներում ամենամեծ պրոֆեսիոնալ ձեռբերումն է, որովհետև արտիստ, որին որ հետևում է աշխարհը, և նման արտիստի հետ ելույթ ունենալ նման դահլիճներում, որտեղ որ ներկայացնել ենք մեր երաժշտությունը, Ջոն Տերտատրովյան, որը որ բացառիկ կոմպոզիտոր է, որը որ մենք նույնպես տեսնում ենք մեր առաքելությունը, որ պետք է դա ներկայացնենք աշխարհին, որտեղ այն սիմֆոնիզմը, որը որ մենք ունենք, պետք է կարողանանք դա ներկայացնենք, և սիմֆոնիկ նվագախումբը դա այն կատարյալ գործիքն է, որը որ դա կարանի, և իսկապես խոսելով միջազգային հաջողությունների մասին, որ մենք ունենք փառատոն, որի բացումն է մեկնարկը բացում է Վենգերովը, հետո մենք ունենք շատ ոչ ստանդարտ համերգներ, Խաչատրյան ջազ, կամերային երաժշտություն, Լիլիթ Գրիգորյան, Ջոնատան Սվենսեն, որը որ հաղթել է մեր մրցույթը Խաչատրյանի, և հետո Խաչատրյանական դե երաժշտություն, ունենք փայլուն մենակատարներ, այդ ամեն ինչ իհարկե շատ մեծ դե հաջողություն է, բայց կրկնվեմ, որ այն համայնները, որը որ մենք ունենք դե Եվրոպայում, իսկապես կլինեն ամենահնչեղը, որովհետև նվագելու ենք 10 լավագույն դահլիճներից աշխարհի 6-ում մենք նվագելու ենք մեկ համագաշարի ընթացքում, դա կլինի առաջին անգամ, և կրկնվեմ, որ լինել այդ բեմերում Վենգերովի հետ, դա ուրիշ արդեն մասշտաբների և ուրիշ ձեռբերումների մասն ենք մենք խոսում, ինչ իսկապես, եթե խոսում ենք մշակույթի հաջողությունից, դա արտահանել, եթե տենց կարամից դե թույլ տան, որովհետև նաև կատարելով Բրուխ, Ռավել, Բրամս, մենք նաև թույլ ենք տալիս մեր կատարողական արվեստը, կատարողական որակը, մեր պատկերացումը և մեր տաղանդը, ես նկատում թիմային տաղանդ, որը որ շատ շատ ավելի մեծ հիմա պահանջարկ ունի աշխարհում, կարծում եմ, որ լիիրավ դմշակույթային հաջողությունը մեգամասշտաբային և բոլորից շատ մեծ հաջողություն եմ ապտում։ Մայստրոս Ձեզ պետության ներկայությամբ ենք ամեն ինչ խնդրում ենք ձա գնահատել։ Ես խնդրում եմ այդ բաժնի ծառայել։ Так замечательно сказал Сергей. На армянском. Да, на армянском, да. Но поскольку я не все еще понимаю по-армянски, мне показалось, что это просто, это была не речь, а тост. Почти тост. Почти, почти тост. Поэтому я очень счастлив и благодарен возможности сотрудничать с тобой. Мы не официально на «ты». Да, мы на «ты». Но огромное уважение к тебе и к твоему художественному мастерству и душевным качествам, что немаловажно и является составляющей именно на сцене. Поэтому мне очень приятно. Спасибо. Спасибо тебе. Спасибо. Спасибо. Спасибо.